Սիրելի հայրենակիցներ, ողջույն ձեզ սիրելի ուսանողներ և երիտասարդներ։ Այսօր հավաքված ենք, որպեսզի հայ ուսանողության և հայ երիտասարդության ցայնը բարձր վայենք, որպեսզի հայ ուսանողության և երիտասարդության ցայնը հասցնենք, որ պետք է հասնի։ Ան բարձր պետք է վայենք ի նպաստ Հայաստանի զորացման, ի նպաստ Սփյուռքի կարգավորման, ի նպաստ հայտադի լուծման, և նաև ինվաստ ազատ, անկախ և միացյալ Հայաստանի գերման կապարին։ Մենք այսօր հավաքված ենք, որտեղ Հայաստանի կառավարությունը երկու շաբաթին հայոց պատմության ամենամեծ սխալը վիր գործը։ Սիրելիներ, այս հավաքով մենք ուզենք գոչ ուղել համայն հայության, համայն ուսանողության և երիտասարդության, միևնույն ադեն ուզենք փողոքից այն բարձրացնել Հայաստանի կառավարության, Հայաստանի նախագահին և նաև փողոքից այն բարձրացնել բոլոր հզոր երկիրներում։ Սիրելիներ, մենք հոս հավաքված ենք, որտեղ մենք արժանապատվություն ունենք։ Մենք գրավյալ օղեր ունենք, և նաև մենք մեոգես միլիոն սուրբ հոգիներ ունենք, որոնք ամեն օր մոտ են մեր շարժումներում գեդերին։ Մենք պետք է արդունը լինենք։ Թուրքիո ամենամեծ նպատակները մեկը Սփյուռքը և Հայաստանը բաժնել է։ Մենք երբ որ հայ երիտասարդություն և հայ ուսանողություն լսենք, մենք տարբերություն չենք տնել Սփյուռքի և Հայաստանի մեջ ուսանողության և երիտասարդության։ Մենք ունենք մեկ պայքար, ունենք մեկ տարդ, ունենք մեկ նպատակ և միասնապար ձեր ձեռքի պիտի ոտնագոխենք այս մեր առջևը տրված մարտահրավերը։ Սիրելիներ, կոչ կուզեմ ուղղել համայն ուսանողության և երիտասարդության, որ վտանգ կտեսնեն, առջևից ունենք միան երկու շաբաթ, ժամանակ կարճ է, և պիտի փորձենք այս երկու շաբաթվա մեջ մեր նախահայրերուն հայր դարբա դարած պայքարը տանել։ Սիրելիներ, երթարկ չի գա, առջևից ժամանակը շատ կարճ է, և Երանի եսելը արգիրված է այս անգամ։ Երկու շաբաթի հետ չենք կրնարսել Երանի ավելի ժամանակ տայի կամ Երանի ավելի մտածեի, որ ինչ կրնամնել, որ փոփոխություն ստեղծեմ։ Ես ուզեմ ասել ուսանողության և երիտասարդության, որ մենք պետք է պայքարենք, և եթե պետք է հեղափոխենք, անուն բոլոր նահատակներուն, անուն Վիգեն Զաքարյանին, անուն Միհայել Շուլաջյանին և մեր բոլոր նախահայրերուն։ Սիրելիներ, մենք թեմ չենք, որ սահմանը բացվի, ոչ այլ մենք թեմենք, որ դիվանագիտական գաբեր ստեղծվի երկու երկիրներու միջև, այլ մենք թեմ ենք պրոտոկոլի մեջի եղած բովանդակության կամ նախապայմաններում։ Հիմա նախապայմաններ չէ ընդունիր, չես որ այսօր նախակահը լսեցի, կսե նախապայմաններ չի գան։ Լավ, եթե նախապայմաններ չի գան, ուրեմն պրոտոկոլի մեջի եղած բոլոր բովանդակության կամ մասը բովանդակության թեմ ենք։ Ուրեմն ես ոչ կուզեմ ուղղել Հայաստանի կառավարության։ Սիրելի նախակահ, մենք թեմ ենք, և բացարձակապես թեմ ենք ովևէ մեկ զիջումի և անցնումի։ Մենք ձեզ մեկը խնդրենք, որ վերադեսության ենթարկեք այս պրոտոկոլները, մենք ձեզ մեկը խնդրենք, որ մեզի մտի գնենք։ Մենք իբրև երիտասարդներ և ուսանողներ ըսելիք ունենք և ոչ թե մեր վրա պարտադրվելի խոսքեր։ Մենք կխնդրենք ձեզ մեկ, որ մեր գարձիկները մտի գնենք և ստայնը վերադեսության ենթարկեք այս պրոտոկոլները։ Եվ վերջապես, չեր կարելու համար, ուզեմ ասել հզոր երկիրներուն, որ եթե ալ Ամերիկան, եթե ալ Ռուսիան, եթե ալ Եվրոպական միությունները կփափակին, որ այս պրոտոկոլները ստորագրվին, սակայն եթե հայ ուսանողությունը և հայ երիտասարդությունը և հայ ժողովուրդը կմերժե, ուրեմն բեկ չէ ստորագրվին ասում։ Սիրելիներ, մեր ճակատագիրը որոշենք մենք և միան մենք, եթե Ամերիկան Միացյալ Նահանգները կպարպակի պրոտոկոլներու ստորակրություն դեսնել, թո ինքը Կուբայի տո ստորակրը։ Եվ եթե Ռուսիան կպարպակի համաձայնությունները նել, թո էրտա Վրաստանի է տո ունեն։ Իսկ եթե Եվրոպան ալ կպարպակի պրոտոկոլներ դեսնել, թո էրտա Բարսկաստանի է տո ստորակրը։ Սակայն մեր ճակատագիրը որոշենք մենք և միան մենք, և մեկը չի գնար մեր վրա բարտադրել։ Սիրելիներ, ժամանակն է եղել, որ մեր պայքարը դարձնենք միասնական օրը։
Գեծե այս անողը, գեծե այ երդասարտը, գեծե այ ժողովուրդը շնորհակալություն։